Մենք ուղիղ եթերում ենք իմ հյուրն է հասարակական գործիչ, նաև ազատամարտիկ Գրիգոր Գրիգորյանը, բարև ձեզ պարոն Գրիգորյան։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք գալ այս զրույցին։ Այսօրվա այս խոսքերից հա սկսենք։ Ինչա կարող է, գիտեք, շատերը մտածում որ Տիգրան Մեծի քարտեզով պիտի բան սահմանազատում բանանեք, այսպեսի հայտարարություն է արել Անդրանիկ Քոչարյանը եւ նաեւ մյուս հայտարարություն դե դուք այդպես եք հա ազգային ժողովում էլի հայտարարել այնտեղ պատերազմ է գրում այստեղ դավաճանական բան է եթե հանկարծ ինչ-որ մի ակցիա ինչ-որ մի կոչեր են լինում այս տոնայնության մեջ շարունակում են իրենց ելույթները իշխանության ներկայացուցիչները բացի այդ այսօր մամուլում ինֆորմացիա կար որ պաշտպանության նախարարը արհամարել է ռուսական կողմի հա հրավերը գործընկերների ունենք այսպիսի իրավիճակ զուգահեռ նաեւ Երբ հանձնումը շարունակվում է, այսօր էլ Նիկոլը պիտի իր ժամը 6-ին հանդիպի սոցցանցում, հա, այսպես հարցազրույց է տալու, որևէ մեկը չի կասկածում, որ ինքը շատ հանգիստ ինչ-որ բաներ կներկայացնի, կասի սա հայ ժողովրդի դարերից եկած, խորքից եկած երազանքն է, տալ ես ամեն ինչը եւ մեր բաղձալի երազանքը ձեր կատարում եմ ինչ որ մարդիկ էլ առաջ են եկել ասում են թուղթը մի քիչ անհասկանալի է որովհետեւ այս մարդը թղթով թե առանց թղթով ամեն ինչ տվել է փոխանակ դրա համար պատասխան տա եւ ասեմ վարքյանն առաջ դու պետք է հեռանաս թուղթ եք ուզում ինչեւ է հարցերը ես շարադրեցի խնդրեմ ձեր տեսակետը 3 հարցերի շուրջ Նախ եւ առաջ Անժելա ջան, ես պետք է ասեմ, որ լկտի պիղծ հայրենադավերի այդ բարբաջանքը, բացականչությունները, լաչառությունը եւ հիստերիկ այդ իրենց արտահայտությունները ես մեկնաբանելու այլևս կարիք չեմ տեսնում, որովհետեւ այս էակները ապացուցեցին իրենց ամբողջ այս շատ կարճ քաղաքական ուղիով, որ Թերևս քաղաքականության մեջ էլ, ինչպես կոսմոսի մեջ, լկտիությունը կարող է լինել անծայրածիր ցինիզմը, լկտիությունը սեփական երկրի հանդեպ ասեմ շատ ոնց կարող եմ ես մեկնաբանել այդ ամենը, հասկանում եք, դա արդեն գիտեք հոգեբանության մեջ տենց եզր կա, ասում է ինդուկցիա, երբ որ դու սկսում ես փորձել հասկանալ քո ուժառուի, ասենք, պահվածքը եւ այլն, շատ հոգեբուժներ շատ ժամանակ նաեւ նրանց մոտ է սկսում առաջանալ որոշակի շեղումներ, դա կոչվում է ինդուկցիա, որ նրանք շատ ժամանակ են անցկացնում նրանց։ Դա ահավոր մեծ ճնշում է։ Հիմա մենք ազգի մի մեծ հատված կարելի է ասել արդեն գրեթե 3.5-4 տարի է գտնվում է ստաբիլ քրոնիկ ստրեսի մեջ, արդեն ինդուկցիայի նրանք փորձում են տրամաբանություն գտնել մի բանի մեջ, որի մեջ առհասարակ տրամաբանություն մանգալ պետք չէ։ Ուրեմն ես որպես իմ մասնագիտական լեզվով ասեմ, ցանկացած կենթանաբուժ գիտի, որ կատաղությունով հիվանդ գիշատիչին չեն բուժում, նրան ոչնչացնում են, այսինքն դա գիտությունով ապացուցված է, որ կատաղությունով հիվանդ կաթնասունները հնարավոր չէ նրանց բուժել, նրանք մահանում են։ Հիմա մեկ հարց գիշատիչները այդ ընթացքում քանի հոգու են կծում, իրենց հետ տանում այն աշխարհ, իսկ ասենք ոչ գիշատիչները պարզապես մահանում են փոփոխություններից օրգանիզմում։ Հիմա մենք մեր դեմը կատաղած գիշատիչներ են, որոնք որ վազում են, կծում են ամեն ինչ, ինչը հնարավոր է, հիմնականում մեր հայրենիքն են կծում, արդեն պատառոտել են, կծոտել են, որտեղ հնարավոր է, հնարավոր չէ։ Մենք փորձում ենք հասկանանք իրենք ինչ տրամաբանությամբ են շարժվում, ինչու նրանք սա ասեցին կամ նա ասեցին։ Պարզապես մենք պետք է արձանագրենք այս մարդիկ հայրենադավերը, այս մարդիկ լկտի, պիղծ մարդիկ չէ էակները, հա, լկտի, պիղծ, գիշատիչ ախորժակով, ցանկացած պղծության պատրաստ հայրենադավեր են, ինչ եք ուզում դուք այս էակներից։ Դա արդեն այն մարդը, որը դեռևս փորձում է նրանց մեջ ինչ-որ մարդկային մի բան գտնել, այդ մարդը նշանակում է արդեն խնդիր ունի։ Նրանց մեկնաբանել պետք չէ։ Այն ինչ որ դուք ասեցիք, ինչ վերաբերում է Ռուսաստանի Դաշնության այս շոուին, որ պաշտոնական ներկայացուցիչ չի եղել, դա եւս այն
հակառուսական արտահայտությունների շարանից է, հա, ազգային ժողովում, երբ որ որոշ էակներ փորձեցին իրենց լոյալությունը ապացուցել իրենց պարագլխին եւ մրցում էին հիմար ու անհեռատես արտահայտություններով, առանց հաշվի առնելու, թե այդ արտահայտությունները ինչ գին կարող է ունենան մեր երկրի համար, մեր արտաքին քաղաքականության համար, մեր ներքին քաղաքականության համար, ես եւս գտնում եմ, որ դա մեկնաբանելու կարիք չունի, դա լկտի հակապետական պահվածք է, լկտի հակապետական պահվածք, որը իմ համար գոնե զարմանալի չէ։ Դուք տեսեք ով է խայտառակում մեր երկրի պաշտպանության նախարարի պաշտոնը, դուք հասկանում եք ում են նշանակե, այսինքն ինչ են նշանակե, որ պաշտոնի։ Երբ որ դուք հասկանաք, թե ինչ են նշանակե, ձեր համար արդեն զարմանալի չի լինի։ Նա կարող է նաև կներեք լեզուն հանած նկար ուղարկել 102-րդ բազայի ղեկավարին, նա կարող է զանգել ուշումսներ տալ եւ լսափողել։ Ես չեմ զարմանա, հասկանում եք։ Ես լուրջ եմ ձեզ ասեմ, ես չեմ զարմանա։ Ես չեմ զարմանա, որ ասենք 102-րդ բազայի հրամանատարը քայլի, ասենք դրանցից մեկը վազելով գա, ոտքով նրան հետևից հարվածի ու փախնի խնդալով, հասկանում եք, ես չեմ զարմանա նման բաների վրա։ Եվ ես զարմանում եմ, որ դուք եք զարմանում, դա նշանակում է, դա ինդուկցիա է, դուք ինդուկցիայի եք ենթարկվում։ Ինչ վերաբերում է վերջի հարցին, ես ձեզ ասեմ, որ ես ամենևին էլ կողմնակից չեմ անպագոր խոսակցությունների։ Այսօր շատերը Facebook-ում, հանրային հարթակներում, տարբեր հանրային հարթակներում, ու իհարկե լավ մղումներով, հայրենասեր մղումներով ձեռքը խփում են սեղանին, ասում են մենք ազատագրելու ենք, սա ազատագրելու ենք, նա ես պարզապես պետք է ասեմ, եկեք վերջացնենք այս ամեն ինչը։ Իրավիճակը ծայրահեղ ծանր է։ Չեն ասում, ես մի անգամ ասում ազատագրելու ենք, չեն ասում հասնելու ենք Վան, գնալու ենք Արարատի լեռան գագաթը, Արարատը հետ են, չեն ասում նման բաներ, չեն ասում։ Ես հիշում եմ 2-3 տարի առաջ ձեր տաղավարում ես ասեցի, որ մեր տղաները Արցախը Facebook-ում չեն ազատագրել։ Facebook-ում չեն, այդ Facebook-յան, ես առհասարակ ես գտնում եմ, որ այսօր պետք է Facebook արգելել։ Հայաստանում պետք է Facebook արգելել, որտեղ Facebook-ը այսօր ծառայում է ի վնաս մեր ազգին։ Այն մարդիկ, որոնք ունեն էմոցիաներ, ունեն որոշակի զգացմունքներ, պորտքումներ, նրանք այդ ամբողջը արտահայտում են Facebook-ում եւ նրանք դուրս չեն գալիս փողոց։ Դրա համար իմ համար էլ դա զարմանալի չէ։ Դուք հասկանում եք, կա նման կրկին, ես հոգեբան չեմ, բայց ես ուսումնասիրելով այդ ամենը, ես օրինակ երեխաները ինչու են խաղում այդ action այդ խաղերը, հա, որտեղ իրանք սպանում են, մի քանի հոգու եւ այլն զենքը ձեռես, այսօրվա այդ կոմպյուտերային խաղերը։ Նրանք փորձում են իրենց բոլոր այդ էմոցիաները, իրանք ապրում են այդ աշխարհում, այսինքն նրանք կարող է փողոցում նրան մեկը մոտենա ապտակին, նա վախենա պատասխանի։ Եվ նա գալիս է այդ ամբողջ ցասումը, այդ իր նեղացվածությունը, այդ կատաղածությունը, գալիս է այդ ամենը արտահայտում է կոմպյուտերային խաղի միջոցով։ Նա սպանում է իրեն ապտակող 100 հոգու։ Հիմա նույնը մեր ազգի հետ է տեղի ունենում։ Մեզ ազգին ապտակում են, մեր ազգը այտը բռնած վազում է տուն լացելով, նստում է Facebook-ի դեմը եւ սկսում է ուշումցներ գրել իրեն ապտակողին։ Փոխանակ մեր զինվորները, մեր եղբայրները այսօր de facto նրանց մենք թողել ենք մեր զինվորներին։ Մենք թողել ենք, որպեսզի հայրենադավերը նրանց տան հոշոտելու։ Ցանկացած ծնող, ցանկացած պարկեշտ քաղաքացի Հայաստանի Հանրապետության պետք է այսօր հասկանա, որ եթե իր երեխան այսօր ծառայության չէ, դա դեռ չի նշանակում, որ նա իր կյանքը հանգիստ պետք է ընթանա։ Մենք այսօր մեր բանակը տվել ենք որպեսզի հոշոտի թշնամին։ Մենք մեր բանակը թողել ենք անպաշտպան, մենք մեր թիկունքը, մեր երկիրը ենթարկվեց կապիտուլյացիայի այն ժամանակ, երբ որ մեր երկրի ղեկավարման բալանիները հանձնվեց այս հայրենադավերին, թիկունքը հանձնվել է
ղեկավարման վահանակը հանձնվել է, դուք փորձում եք ասել, որ փորձում են հավատալ, որ այ հայրենադավ ռազմաքաղաքական վերնախավ եւ ղեկավարություն ունենալով մենք կարող ենք պատերազմ հաղթել։ Դա նաիվ մտածելակերպ է։ Ինձ շատ անգամ հարցնում են, ասում են, բա որ դու գիտեիր դավաճանեն ոնց եք ընկերներով գնում պատերազմի։ Ես խորապես դա գիտակցելով մենք գնում էինք, որովհետեւ մենք հավատում ենք եւ համոզված ենք, որ մենք կփորձենք մի բան փոխել, մենք կփորձենք թույլ չտալ, որ նրանք իրենց ուզածին հասնեն։ Պարզապես հիմա էլ է նույն վիճակը, ոչ նույն կներեք։ Գիտի ինչա հետևում։ Կներեք, հիմա վիճակը նույնը չէ։ Ինչ է, դե ասեք։ Հիմա վիճակի տարբերությունը նրանում է, որ երբ որ մենք գնում էինք այդ ժամանակ մեր ազգը այս ճակատամարտում պարտության դառը ցավը, նվաստացումը, այդ ամենը մեր ազգը դեռ չէր համտեսել։ Այսօր նա դա համտեսում է ամեն Աստծո օր։ Այդ տրամադրվածությունը չկար, տղաները նույնիսկ մեկի մտքով չէր անցնում, որ պետք է պատերազմը դադարեցնել, նույնիսկ մտքով մեկի չէր անցնում, որ կարող է այս պատերազմը այսպես դադարել։ Հասկանում եք։ Նույնիսկ տեսնելով, որ շատ կորուստներ կան, որ շարունակում ենք ունենալ կորուստներ, ես ես ազնվությամբ եմ ասում, իմ շրջապատում գոնե մի հոգի գետ չի եղել, որ իր մտքով անցնի, որ այս պատերազմը կարող է ավարտվի։ Բոլորը ինչ որ պլաններ էին գծում, բոլորը փորձում էին ինչ որ տեղեկատվություն ստանալ, ինչ է կատարվում այն մասում բանի, հա, ռազմական ճակատի այս մասում, այն մասում փորձում էին հասկանալ, բայց որևիցե մեկի մոտ մտքում չկար, որ ահա հիմա սենց կավարտվի։ Հիմա մենք այն ինչ որ ունենք, մենք ունենք մի process, որում փորձում են այս հայրենադավերի դեմ պայքարի տրամադրված քաղաքացիներին փորձում են պառակտել կամ ուղղել նրանց այդ ցասումը, ջղայնությունը մի այլ թեև մոտիկ, կարելի ասել վերնագրով հակա հայրենադավական գործողությունների, բայց ես խիստ կասկածներ ունեմ, որ այս ամենը ինչ որ միտեղից կառավարվում է, որովհետև գիտեք, ես այսպես ասեմ, հա, հնարավոր չէ, որպեսզի ոստիկան չասեմ, ենիչերը դա ենիչեր է։ Հնարավոր չէ, որ նույն ենիչերը անդիմացող մի խմբի հանդեպ իրեն պահի մի կերպ, անդիմացող մյուս խմբի հանդեպ իրան պահի այլ կերպ, ընդ որում որևիցե մի շատ ցայտուն տարբերություն չլինի անդիմադիրների պահվածքի մեջ, հա, գիտեք, ես իրավունք ունեմ կասկածներ ունենալ, այսինքն մի դեպքում կանանց, տարեց կանանց գցում են, քաշ են տալի իրենց, ես կներեք, ես պետք է դա ասեմ, որ ես ենիչերներին այսօրվա մեր Հայաստանում իշխանությունը ոչ միայն, այնտեղ կան նաև այլ գույնի բերետավորներ, այնտեղ կան նաև քաղաքացիական հակուկապով, որոնց իրանք շատ համոզված են, որ իրենք չեն տարբերվում, բայց հավատացեք, որ գոնե մի քիչ իրենց աշխատավոճի հետ ծանոթ մարդը հեչ որ չլինի հայացքից եւ պահվածքից կարելի է տարբերել, հա։ Այդ ամենը ես մի կողմ դա իրենք համարում են, որ իրենք աշխատանք են կատարում, Աստված իրենց դատավոր, եթե իրենք այս կյանքում ամեն մարդ պետք է պատասխան տա իր գործողությունների համար, հա։ Ես շատ հուսով եմ եւ հավատում եմ, որ նրանք էլ են պատասխան տալու, ընդ որում հրաման եմ կատարե բառակապակցությունը հաստատ ասեմ, որ այդ դեպքում հիմնավորում ոչ մեկ չի ընդունելու։ Դա դնենք մի կողմ։ Ես ասում եմ նրա մասին, որ ես համարում եմ անկարելի, որ սեփական ժողովրդին ճնշող, սեփական ժողովրդի կանանց եւ աղջիկներին ջարդող մի էակ մի դեպքում պահի իրան ոստիկանն է, դες մի ասեք, կոնկրետ ասեք, ոստիկանն է։ Դե ախր ոստիկան, երբ որ մենք ասում ենք ոստիկան, իմ համար ոստիկանը դա պատվախնդիր իր ժողովրդի։ Բանալիներով կոդերով եք խոսում, մարդիկ չեն հասկանում։ Ես կոդերով չեմ խոսում։ Ոստիկանների գործողությունները, երբ որ Հարգելի Անժելա, երբ որ մենք ասում ենք ոստիկան, մենք վիրավորում ենք շատ
այլ ոստիկանների, ով իրոք եկել է մեր կողքին կանգնած պատերազմելը, իրանք ոստիկան էին, նրանք կռվում էին իրենց հայրենիքը պաշտպանելու համար, նրանք չէին ջարդում, փշրում իրենց ազգի կանանց եւ աղջիկներին, ուշունցներով, լկտի ավարի պահվածքով, ու ընդ որում համոզված լինելով, որ հակահարված չեն ստանա։ Հա գիտեք, շատ տղամարդկություն պետք չի, որ անզեն ժողովրդի վրա սենց վրա տալ ու բիրտ ուժով փորձել ջարդել, բայց իմ համար զարմանալին այն է, որ թերևս իմ ինչ-որ տարբերություն եմ ես նկատում այս ոստիկանության պահված։ Ես կուզենամ հավատալ, որ նրանք խելքի են եկել, թեև խորապես ես ինքս չեմ հավատում դրան։ Ես խորապես համոզված եմ, որ գոյություն ունի ինչ-որ վահանակ, որտեղից իրենց զսպել են, ասել են մի քիչ այս դեպքում մի քիչ պետք է այլ մոտեցում ցուցաբերվի, ինչևից է թող ես սխալ եմ։ Վիճակը շատ վատ է, գոռալով, որ մենք ազատագրելու ենք Հադրութը, Շուշին, դուք դեռ կտենաք Հայաստանը, հայերը առաջի քրիստոնյա ժողովուրդն են, քարտեզներ են Facebook-ում գցում, ծովից ծով Հայաստան, չգիտեմ, դա ամբողջը ես նորից եմ կրկնում, դա ամբողջը անկարողության ապացույց է, դա ամբողջը ընդունելի չէ այս պարագայում, չի կարող ժողովուրդը, որին թուրքը գալիս է որպեսզի ոչնչացնի, նկար գցի Անդրանիկ Օզանյանի եւ այդ կամով սահմանափակվի, որ այ Անդրանիկը թուրքերին շամպես սատկացնում էր ու ասի ես իմ պարտքը կատարել եմ։ Չի կարող նման բան լինել։ Ուրեմն Facebook-յան այս գործունեությունը պետք է խիստ սահմանափակվի։ Ես նաև պետք է ասեմ ձեզ, որ այսօր շատերը մեղադրում են մեր ժողովրդին, հա, ասելով, որ այ ժողովուրդը չի հավաքվում, ժողովուրդը դուրս չի գալի, ժողովրդի հետ աշխատել է պետք, ոչ, այդ աշխատելու ժամանակը մենք չունենք։ Ես այս տարական օրինակ բերեմ։ Հիմա օրինակ Գագիկ Ծառուկյանը, որ ցանկություն ունենա, ասենք 500 հոգու տեղը դե կանգնած կլինի 10500 հոգի։ 500 հոգի գիտակից քաղաքացի դուրս եկած, պլյուս 10000, որոնք դուրս կգան Գագիկ Ծառուկյանի կոչով։ Եթե Սամվել Կարապետյանը ցանկություն ունենա, այնտեղ կանգնած կլինի 20500 հոգի։ Ոչ թե այդ մարդիկ ես չեմ կարող ասել, որքանը իրանցից գիտակից են, ոչ քանը գիտակից չեն, բայց ես կարող եմ ասել, որ միանշանակ, եթե նրանք կոչ անեն, այդքան մարդ փողոց դուրս կգա։ Ես կարող եմ թվել, հա։ Այն ինչ որ մենք այսօր ունենք, դա մենք ունենք վստահության ճգնաժամ։ Անդիմության ամուր պահելակերպը, կարելի է ասել պահելակերպի բացակայությունը, հա, այսինքն այս ամենը ժողովրդին բերում է մի եզրագծի, որում ժողովուրդը կարող է անկանխատեսելի քայլերի գնալ, անհատները կարող են անկանխատեսելի քայլերի գնալ եւ դրանով չուզելով վնասել սեփական երկրին, բայց իրականում վնասել, որովհետեւ մեր երկիրը հորձանուտում է հայտնվում է, մեր շուրջը process-ներ են տեղի ունենում եւ պայքարը եւս պետք է լինի կառավարելի։ Այլ բան է, որ այդ պայքարի հիմնական այն մարդիկ, ով պետք է այդ պայքարը կազմակերպեր եւ կառավարեր, ըստ իս նրանք դեռևս չեն գտել ճիշտ կառավարման եւ կազմակերպման բանաձևը։ Այսինքն ես այս տարական բանոց եմ, հա, երբ որ մի մարդու ցույց ես տալի այս բաժակը եւ դու տեսնում ես, որ նրա սիրտը խառնում է այդ բաժակից, նա այլևս քեզ չի լսում, նրա սիրտը խառնում է այս բաժակից։ Եթե դու ուզում ես նա քեզ լսի, դու այդ բաժակը իր հետ խոսալու դու բաժակը պահում ես սեղանի տակ, եթե դու ուզում ես իրեն որոշակի բան հաղորդես եւ ուզում ես, որ նա քեզ հասկանա։ Եթե դու այս բաժակի փոխարեն իր դեմը 10 սատ այս նույն բաժակից դնում ես, գլուխն է բերում ես աչքերով, որ նա նայի բաժակին ու խոսում ես, եւ նա հաջորդ անգամ չի գալի քո հետ խոսալ, դու չպետք է զարմանաս։ Առակս այն կուսուցան է, հարգելի Անժելա, որ ճիշտ կազմակերպման դեպքում, ճիշտ անդիմադիր գործիչների, այսինքն կարող է մի մարդ շատ լավ անդիմադիր գործիչ լինել, բայց նա չվայելի մեր բնակչության շրջանում համապատասխան հարգանք կամ ինչ-ինչ պայմաններից ելնելով։ Այն մարդկանց, ով պետք է աշխատի մեր բնակչության հետ, պետք է շատ մանրակրկիտ ընտրել։ Այդ մարդիկ պետք է վայելեն հարգանք, այդ մարդիկ ընդ որում պետք է չվայելեն հարգանք մի հատվածի մոտ, իսկ մյուսի մոտ ատելություն։ Դա պետք է լինեն այն մարդիկ, որոնք
հավասարաչափ վայելում են հարգանք, գոնե հարգանք, մինիմում հարգանք բոլոր հատվածների մոտ, այլ ոչ թե մի հատված իրանով հարգևի, մյուսը իրանից զզվի։ Միայն այդ դեպքում մենք կկարողանանք ընդդիմադիր տրամադրված մեր հայրենակիցներին, մեր քաղաքացիներին հավաքագրենք եւ կուռ բռունցք փորձենք ձևավորել։ Այլ դեպքում, երբ որ մարդիկ շարժվում են իրենց ամբիցիաներով, երբ որ մարդիկ ասում են կամ ինքը կլինի կամ ոչ մեկ չի լինի, դա հայտնի հայրենադավ պրինցիպ է, հա, սկզբունք է, կամ ես կլինեմ վարչապետ կամ երկրում վարչապետ չի լինի։ Երբ որ մարդիկ շարժվում են այդ մոդելով, դա զարմանալի չէ, դա կարելի խոսել այդ դեպքում, երբ որ մարդ հա նույնն է անում, հա նույնն է անում, կրկն, դա խոսում է երկու բանի մասին, կամ այդ մարդը իրականությունից կտրված է, այսինքն չի տիրապետում իրականում ինչ է տեղի ունենում, կամ այդ մարդուն սխալ են զեկուցում իրականության մասին, հա, կամ որ այդ մարդը կներեք հասուն չէ քաղաքականապես, որպեսզի հասկանա այն տրամադրությունները, որոնք տիրում են այսօր մեր հասարակության մեջ։ Ես ավելի շատ հակված եմ կարծել, որ մարդկանց ճիշտ չեն զեկուցում երկրում տեղի ունեցող խմորումների մասին, պրոցեսների մասին, հա, կամ զեկուցում են սեփական հայացքի, սեփական ենթադրությունների եւ եզրակացությունների մակարդակով։ Երբ որ ինձ մարդիկ ասում են, որ գիտեք ինչ կա գնահատականները, հարցումները, ես ինչ հարցման մասին է խոսքը։ Այսինքն այսօր հարցումները չպետք, այսօր ազգի հետ խոսել է պետք, ազգի հետ պետք է կոնտակտի մեջ մտնել, ոչ թե ինչ որ հերակա կազմակերպություններ։ Օրինակ ինչ շեշտադրումով մի քանի բան առանձնացնել։ Տեսեք, համար մեկ շեշտադրումը այն է, որ մենք պետք է բոլորս գիտակցենք եւ ասենք, որ այո, մենք տանուլ ենք տվել ճակատամարտ։ Ինչի համար ենք տանուլ տվել Ալիևը ոչխար է, նա չէր կարա կրեր, եթե չլիներ սա եւ սա եւ կապ չունի։ Մենք ունենք փաստ, մենք տանուլ ենք տվել ճակատամարտ։ Մենք ունենք փաստ, մենք ունենք կորցրած, ժամանակավոր օկուպացված մեր հայրենիքի մի մաս։ Մենք ունենք փաստ, մենք ունենք 10,000-ից ավել զոհ։ Մենք ունենք փաստ, մենք ունենք 15,000-ից ավել առողջությունը խաթարված համարտիկ, որոնք իրենց հայրենիքի համար էին կռվում։ Եվ վերջապես մենք ունենք փաստ, որ մենք ունենք մի ժողովուրդ, բնակչություն, որը խորը ճգնաժամի, դեպրեսիայի մեջ է գտնվում եւ տառապում է անվստահության բոլոր քաղաքական, գրեթե բոլոր քաղաքական գործիչներին, ամեն մեկ ունի նախասիրությունը, այսինքն դա պառակտման բանաձևն է։ Ինչ պետք է անել, պետք է առաջին հերթին, դու չես կարող մարդուն ասել, երբ որ հիվանդը գալիս է քո մոտ եւ ասում է բուժիր ինձ, դու չես կարող իրան ասել գնա ինքնաբուժվի։ Եթե դու բժիշկ ես, դու ստանձնել ես բժիշկի պարտականությունները եւ պատասխանատվությունը, դու պարտավոր ես ելք գտնել, դու պարտավոր ես օգնել։ Ելքը առաջին հերթին նրա մեջ է, որ բոլոր հատվածները հասարակության, առանց վիրավորելու մյուս հատվածները, պետք է լսեն այն, ինչ ասում են, նրանք պետք է, կան չէ հատվածներ են, որ արգելափակվում ասում են, մենք այս ալիքները, ասենք Անժելայի հայելին չենք նայում, տանել չենք կարող, նույնիսկ չեն ուզում լսեն ինչ են խոսում ստե, ուղղակի չեն միացնում դա, մենք պետք է, ես նրանց մասին չեմ խոսում, պաթոլոգիաների մասին չեմ խոսում, բայց այն ընդդիմադիր առողջ, պայմանական առողջ ընդդիմադիր հատվածը, մենք պետք է միավորենք, դա հնարավոր կլինի միայն այն դեպքում, երբ որ մեր քաղաքականության, այսպես ասած, ջոջերը մի կողմ դնեն իրենց անձնական բոլոր ամբիցիաները, հին ու նորը նեղացվածությունը եւ այլն, նույնիսկ ճանաչելով իրար միմյանց, նույնիսկ ստացելով միմյանց հանդեպ կասկածներ, ատելություն, զզվանք, տարական զզվանք կարող է լինել, բայց բանաձևի մշակումը եւ համաձայնության գալը գոնե կարճաժամկետ պերսպեկտիվայում պետք է լինի, որ մենք չենք անում սա, դուք չեք անում սա, դուք անում եք սա, մենք անում ենք սա, ամեն ինչ դնում ենք մի կողմ եւ ինչը շատ կարեւոր է, գալիս են կոնսենսուսի ժողովրդի եւ անհանության կողմից հարգված եւ ընդունված անձերի շուրջ, ով պետք է օրակարգը տանի առաջ։ Նրանց դերը այլևս խորհրդատվության մեջ է,
որովհետև ժողովուրդը, ինչպես մենք համոզվեցինք, նոր դեմքերի, նոր գործիչների կարիք ունի։ Չէ, մի վարքյան։ Ժամանակ չունենք, հենց ես դրա համար եմ ասում։ Առաջ բերելու չէ, մի վարքյան, առաջ բերելու չէ։ Եթե դու պետք է արդեն գար առաջ ես ընթացքում։ Դե երբեք սխալի կեսից ուշ չի հետ դառնալը։ Սխալի հարցը չէ։ Մենք պետք է, չէ, տեսեք, եթե մենք ցանկանում ենք, որ այդ հանրությունը միահամուռ կուրպռունցքով գա, նրանք պետք է ելք գտնեն։ Եթե հանրության որոշ հատված տենում է X առաջնորդին, նա չի ուզում գնա այնտեղ, ուրեմն այդ X առաջնորդը դուրս է գալի, որպեսզի մենք այդ հատվածը գա։ Պետք է գան կոնսենսուսի մի նոր մարդու շուրջը, այդ մարդուն պետք է բարձրացնեն վահանի վրա ու ասեն, ահա, այս մարդը կառաջնորդի ձեզ, այդ մարդը պետք է վերցնի պատասխանատվությունը, ոչ թե մտածի սեփական նեղություն չտալու մասին, բարեկեցություն չտալու մասին, այս ստանձնի պատասխանատվությունը փողոցային պայքարի, միմիայն փողոցային պայքարի։ Ուրեմն կոնսենսուսի գալ հայրենադավերի հետ հնարավոր չէ, այս մարդիկ ոչ մեկ անգամ, ոչ երկու անգամ ապացուցել են, որ իրանք եկել են Հայաստանը ոչնչացնելու համար։ Նման մարդկանց հետ երկխոսության չեն գնում, նման մարդկանց հետ ինչ ուզում են անունը դնեն, կարևորը Հայաստան, մենք Հայաստանի համար ենք աշխատում, դուք ինադու եք անում Անժելա ջան, ինչ թուղթ, ինչի համար, դա մենք կներեք էլի, դա եկեք չդարձնենք այն, երբ որ ասին ես Արմեն Սարգսյանի քաղաքացիության թուղթը տեսել եմ։ Մենք թղթերի ձեռը, այդ թղթերի ձեռը մենք կրակն եմ գան։ Չէ, հետաքրքիր է, որ այդ թուղթը ցույց տա, Չէ, որ ասենք թե մի րոպե մեզ այսօր երեկոյան ցույց է տալու այդ թուղթը, կասկածում եք։ Ասում անելու եմ, լավ եմ արել, հրաման եմ տվել, Ես համաձայն եմ, որ որոշ մարդիկ մի քիչ լավ չեն պատկերացնում կամ այլ օրակարգ ունեն, բայց այս հայրենադավերից թուղթ, գրիչ, մատիտ, ռետին, չգիտեմ, այլ պիտույքներ պահանջել չի կարելի, այս մարդկանցից առհասարակ չի կարելի նրանց հետ երկխոսության մեջ մտնել այս էակների հետ, նրանց ընդ որում ես ձեզ ասեմ, նույնիսկ բան պահանջել, այսինքն գնա հեռացի, նման բաներ չեն պահանջում, դուք չեք կարող կատաղած շնից պահանջել, որ մի կծի, մի վազի, հասկանում եք, կատաղած շներին կենթանաբուժության մեջ առհասարակ եւ հանրային անվտանգության պահանջից ելնելով նաեւ կենթանիների անվտանգության բույսերի այդ կենթանիներին ոչնչացնում են։ Հիմա ես ասում եմ, այ նույն սկզբունքով այս մարդկանց պետք է հեռացնել, այս էակները վտանգավոր են ոչ միայն մեր հանրության կյանքի եւ առողջության, այլ հայկի գոյատևման, ֆիզիկական գոյատևման համար մնացած բոլոր հայտարարությունները անլուրջ են եւ ծիծաղելի։ Բոլոր ես չեմ ուզում վիրավորել որևիցե մեկին, որովհետեւ ես հավատում եմ, որ այդ հայտարարություն անողները ամեն մեկը իր ձևով փորձում է փրկել երկիրը, այսպես ասենք, բայց ես հրավիրում եմ իմ գործընկերների, մեր հարգելի իմ ընկերների, գործընկերների ուշադրությունը եւ խնդրում եմ իջնել երկնքից, կանգնել հողին եւ ստապ գնահատել իրավիճակը, սա օրերի հարց է, դուք հասկանում եք, կուտակումները, թշնամու կուտակումները որևիցե մի կասկած չեն թողնում նրան, որ նա հարձակվելու է։ Ու այդ հարձակմանը հնարավոր չէ այսպես գոռալով, որ մենք ջարդելու ենք, մենք փշրելու ենք, ես է կարող եմ հիմա այստեղ ձեր սեղանը շուռ տալ, ջարդել, շորերս ճղել ու ասել, որ մենք բոլորս դրանով հարցեր չի լուծվում։ Առաջի համար մեկ նախապայմանը, որևիցե մի բանակ, որևիցե մի երկիր չի կարող հաղթել պատերազմում ունենալով թիկունքում հայրենադավ ռազմաքաղաքական վերնախավ։ Սա բոլորը պետք է գիտակցեն։ Եվ դրանից պիտի բխի մնացած բոլոր շահերը, ով կլինի իշխանության եւ կլինի իշխանության, ինչ պայմանով կլինի իշխանության եւ այլն, ուրեմն մենք պետք է այդ աքսիոմաները ֆիքսենք։ Առաջի հերթին ցանկացած այսօր, տեսեք, 2 օր առաջ է պատերազմը կայունացրեցին ռուսական զինված ուժերը, այսօր ռուսների արկայությունը մեր ռեգիոնում միակ կարելի ասել զսպող ուժն է, որը Թուրքիայի 3-րդ դաշտային բանակը զսպում է լկտիաբար հարձակումից Հայաստանի Հանրապետության վրա եւ հետեւաբար ցանկացած այն ուժ, որը կոչ է անում
դուրս հանեք ռուսներին, հրավիրենք ՆԱՏՕ-ն եւ այլն, դա խոսում է մի բանի մասին, կամ այդ մարդը մանիպուլացնում է, կամ այդ մարդը բացարձակապես տեղեկացված չէ։ Ոչ միայն, ես ձեզ ասեմ, Սասնա ծռերը իմիջիալոց ես ձեզ ասեմ, Սասնա ծռերը չեն թաքցնում իրենց նկարտումները։ Իհարկե, կան թաքնվածներ, որոնք այսօր հայտարարում են, իհարկե ռուսը մեր ընկերն է, բայց 4 C-ով։ Այդ բայցերը, որ շատ աննկատ, իրանք ասում են ռուսը մեր բարեկամն է, բայց ասենց քողարկված ձևով փորձում են բացատրել հանրությանը, որ դե ասում ենք բարեկամն է, բայց այդքան է բարեկամ չէ, որտեղ եթե այս չլներ, սա չէր լինի։ Այդ մանիպուլյատորները եւ այլն։ Դա շատ վտանգավոր է, ես այդպես չէ, որ ես հիացած եմ գոնե ռուսական քաղաքականության գոնե տեսանելի մասով մեր երկրում, բայց հավատացեք, որ այսօր պահանջել, որպեսզի 102-րդ բազան լքի Հայաստանի տարածքը, դա շատ անհեռատես ու վտանգավոր քայլ է, ընդ որում այդ առաջի պահանջողների տոմսերը ինքնաթիռի արդեն իրենց գրպանում են։ Եթե հանգարց թուրքը գա, դուք նույնիսկ չեք գտնի նրանք արդեն կասեն մենք ստեղ քաղաքացի չենք, շատ կներեք։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Իմ հյուրն էր հասարակական գործիչ, ազատամարտիկ Գրիգոր Գրիգորյանը։ Մնացեք մեզ հետ մի քանի րոպեից ուղիղ եթերում ձեզ հետ կլինի Երկիր Ծիրանի կուսակցության նախագահ Սարուհի Պոստանջյանը։